Իմ հոր պապիս, հորս պապի գերեզմանները այսօրվա Հայաստանում են, մեր գյուղի հին գերեզմանատանը։ Հայրս պապս, հորս պապը մերել են իրենց տներում, նրանց թաղել են պատվով, շրջապատված որդիներով, թորներով, ծորներով։ Ոչ հայրս, ոչ մայրս ինձ չեն պատմել զարհուրելի դեպքեր, թե ինչպես թուրքերը 1915 թվականին, բայց ահա ես Թուրքիա եմ մեկնում, աշխարում 1965 թվականն է։ Ես շատ անգամ եմ անցել սահմանը, գնացքով, նավով, օդանավով, և ամեն անգամ իմ ներսում ես զգացել եմ տխուր մի հալոցք, ամեն անգամ իմ ներսում ճչացել է կարոտը, ու ես ետ եմ նայել անհնարին հարազատությամբ, հերվում մնացել է հայրենիքս։ Բայց այս անգամ ուրիշ էր, այս անգամ ես հայրենիքից հայրենիք էի մեկնում։ Գնացքը Ախուրյան կայարանից մտնում է թուրքական պետության հողը։ Թուրքական հողը։ Հայև առաջին թուրք զինվորը կամրջի միս կողմում է նա։ Կլինի երևի 20-22 տարեկան։ Իսկ ինչ կաներ նա, եթե այդ թվին զինվոր լիներ, մտածում եմ ես, և սա առաջին հարցն է, որ ծակում է իմ մեջ, և որը հետագայում դառնում է հետապնդող հարցադրում իմ ողջ ճամփորդության ընթացքին։ Իսկ գնացքն արդեն անցնում է Թուրքիայով, ոչ արևմտյան Հայաստանով։ Բնությունը պարզապես շարունակվում է, նույն հողը, նույն լեռները, նույն մուգ կապույտ երկինքը։ Առաջին կայարանը կարսն է, կարս, կարս, թված շնչահեղց կլինեմ, բարը թված սուտ, անիրական, բայց չէ, որ գիտեի, մենք կարս ենք գնում։ Ընդամենը մի քանի վարկյանում երևի 1000 անգամ կարդացի կայարանի ճակատին լատիներեն գրված այդ 4 տարերը, որոնք մի անողորմ ձեռք պտտեցնելով մտցրեց իմ ուղեղի, իմ սրտի, իմ նյարդերի մեջ։ Ուրեմն, ես կարսում եմ, ես կարսում եմ, անհավատալի է, երևի շատ մոտիկ կարսի բերդն է, առաքելոց եկեղեցին Վարդանի կամուրջը, չէ որ ընդամենը 50 տարի առաջ հայ մարդիկ Ալեքսանդրապոլից ֆայտոնով են եկել այստեղ, ազգական ծանոթ տեսնելու, քյուֆտա թութուն տանելու։ Նրանք սովորականի պես եկել են ու գնացել, նրանց դիմավորելու ճանապարել են ազգականներ, հարազատներ, իսկ հիմա կայարանում մեզ է դիմավորում քաղաքի թուրք ոստիկանապետը, տասնյակ ոստիկաններով շրջապատված։
Նրանք մեզ տանում են քաղաքի փողոցներով։ Ամենուրեք տների առջև նստոտած մարդիկ են։ Թեյի կամ նարդու շուրջ կամ պարզապես պպսած։ Նրանք մեզ նայում են զարմացած ու շշմած, մենք նույնքան զարմացած ու շշմած ենք։ Հայացքս ընկնում է տներին։ Իհարկե հայկական են, դեռ չեն քանդել, դեռ կարիք ունեն, չէ որ իրենք են ապրում։ Ինձ մի պահ թվում է, թե ես անցնում եմ Գյումրիի փողոցներով։ Տները մի հարկանի են, սրբատաշքարերով, կամարակապ դռներով։ Հետո նայում եմ այդ տների առաջ նստոտած մարդկանց և տեսիլքը մեռնում է։ Հանկարծ ես ուզում եմ աշխարհի բոլոր բարձրախոսներով այդ մարդկանց ականջին բորալ։ Դուք, որ հանգիստ նստել թեյ եք խմում ու ծխում ձեր էժանագին ներգիլեն, հիշում եք, որ այս տան տերերին սպանել եք մորթել։ Գիտեք, որ նստած եք ուրիշի արյունով ներկված ուրիշի հողի վրա։ Արյան կարմիրը չի երևում, հողը և դուք կուլ եք տվել այն։ Բայց գիտեք, այդ ամենը հիշում եմ ես, հիշում են իմ զավակները և կհիշեն իմ ծորները։ Բայց հազիվ զսպում եմ ինձ ու հարցնում ոստիկանապետին։ Ուրիշ ինչ ազգի մարդիկ են ապրել կարսում։ Մի միայն թուրքեր, կտրուկ պատասխանում է ոստիկանապետը։ Իսկ հեռվում մանիշակագույն թանաքի մեջ Վարդանի կամուրջն է, առաքելոց եկեղեցին։ Չգիտեմ ինչու հանկարծ հիշում եմ զորավար Անդրանիկին այստեղ, կարսում։ Այդ ձմեր շատ ձյուն էր եկել կարսում, ցուրտը կտրում էր թրիպես։ Բայց ահագին ժողովուրդ էր հավաքվել Նիկոլի տան առաջ, ուր նախորդ գիշեր իջևանել էր զորավարը։ Մեկն ասել էր զորավարը ճար պիտի ասի։ Փայտե պատշկամբին գույնս գույն գորգեր կցված։ Թշնամին թուրքը հասել էր էր զրումի տակ։ Զորավարը վերջին հույսն էր, ամենավերջին։ Վերջապես պատշկամբի դուրը բացվեց։ Զորավարը դուրս եկավ, հանեց գլխարկը, ձյունը սկսեց մաղել նրա բաց գլխին։ Դրանից արդյոք ծերացավ զորավարը։ Նա ձերքը բարձրացրեց, որ լռեն, և ասաց. Ես ձեր զինվորմ եմ, ու կերթամ ճակատ հայրենիքս պաշտպանելու։ Ձեզ մե ով կմիանա ինձի, ով կուզե միանա, թող շարկ կազմե։ Հետո իջավ փայտե աստիճաններով ու քայլեց դեպի կայարան, ուր փնչում էր գնացքը դատարկ վագոններով։ Հեռվում էր զրումներ, զգտված, վիրավոր, հիվանդ։ Առջևում թշնամին էր թուրքը և գուցե զորավարի վերջին, ամենավերջին կռիվ։ Ամբողջը խլրտաց, փսփսաց ու լռեց
Անդրանիկը քայլում էր ձիգ ու երիտասարդ։ Կարծես քիչ առաջվա ձեր գեներալը չէր, այլ ֆիդայե Անդրանիկը ամրապինդ ու խենդ։ Նա կարծեց գալիս են, բայց հանկարծ թիկունքը սկսեց մրսել։ Նա ետ նայեց։ Ծնորք էր, ուղեղի մորմոք, հաշվեց զորավարը, չհավատաց, կրկին հաշվեց։ Ընդամենը 20-30 մարդ։ Ծերացավ զորավարը, ծերացավ այստեղ կարսում։ Ճամփան փոխեց, նա քայլեց դեպի առաքելոց եկեղեցին։ Չգիտես ինչու հիշեց մշո առաքելոց եկեղեցին։ Հիշեց Գևորգ Չաուշին, Հարությունին, որ սպանվեց կրպի 5-րդ օրը։ Զորավարը հրամայեց նրան թաղել հայկական բոլոր օրենքներով։ Տարակուսեց ձեր վանահայրը, դրսում վանքի պատերի տակ թշնամին էր, 4-5 հազար հոգի, իրենք ընդամենը 35, մնացին 34, բայց կամքը քոնն է, զորավար։ Ձեր վանահայրը հակավ ոսկե հուրուս գեստը, հրամայեց վառել վանքի բոլոր մոմերը։ Երկչախումբը շարվեց պատի տակ ու երգեց տխուր ու գունատված, որովհետև նրանց գլխավերևում վսում էին թշնամու գնդակներ։ Հետո հիշեց, որ առաքելոց այս վանքի որբերին նա խոստացել էր, որ նորից կգա ու դպրոց կբացի, որ նրանք սովորեն ու մեծանան հայերենով։ Եվ այս ամեն այստեղ կարսում, իսկ ոստիկանապետը ասում է, մի միայն թուրքեր։ Կարսի կարամատույցում մեր գնացք բարձրացան մի խումբ զինվորականներ։ Նրանցից ավակը ժպտալով դիմեց մեզ։ Ես ձեզ ողջունում եմ թուրքական հողի վրա։ Ինչ թուրքական հողի։ Մինչ թարգմանիչը ռուսերենի էր վերածում նրա ասածը, ես ու իմ հայ ընկերը հանեցինք հայկական քոնյակի 3 շիշ, որոնց վրա մասիս էր նկարված, և մենք մեր բարեկամներին ողջունեցինք հայկական հողի վրա։ Լեյտենանտը վստահաբար հասկացավ, նա երկար նայեց մեզ կոնյակի շշերին, որովհետև կատաղած դուրս եկավ մոռանալով շպտալ։ Կարս Անկարա գնացքը գնում էր ամբողջ գիշեր, գնում էր մութի և ամայության միջով։ Ամենուրեք պլատակներ, և այդ պլատակների գլխին թուրքական դրոշներ։ Նույնիսկ պլատակների վրա մեխում են իրենց դրոշը, որ չմոռանան հանկարծ իրենցն է։ Եվ հանկարծ արշալույս, հանկարծ լեռները բաժանվում են երկնքից,
և երկինքը լուսավորվում է։ Ես իմ կյանքում առաջին անգամ եմ տեսնում նման արշալույս։ Ոչ շատ հնում այս լեռները կոչվել են հայկական Տավրոս։ Հայկական Տավրոս։ Ահա եվ էր զրումը, որը նույնն է ինչ հայկական Կարինը։ Ես կրկին հիշում եմ զորավար Անդրանիկին այստեղ, էր զրումում նրա բառերը. Եթե փախտավորություն ունենամ մեռնելու կարնո պարիսպներու տակ, բոլորին պատմեցեք, որ ես ինքա մինակ ամեն օգնութեն է զուրկ։ Լավ է, որ մեր գնացքը կանք չարավ Կարինին։ Մենք այն տեսանք միայն գնացքի պատուհանից։ Որոշ բան մեզ պատմեց մի ջահել թրքուհի, որը գնացք նստեց էր զրումից։ Մեծ քաղաք է, ասաց նա, 130-140 հազար բնակչությամբ։ Հետաքրքիր հուշարձաններ կան դեռևս բյուզանդական ժամանակներից։ Ուրիշ ի՞նչ ազգի հուշարձաններ կան, հարցնում եմ ես։ Ուրիշ միայն թուրքական։ Իսկ ուրիշ ի՞նչ ազգի մարդիկ են ապրել այստեղ էր զրումում։ Միայն թուրքեր։ Երիտասարդ թրքուհին կրկնում է ոստիկանապետի ասածը. Ես տխրում եմ։ Իմ առջև նստած է ջահել կրթված մի թրքուհի։ Հասկանալի է, նա ոչ մի մասնակցություն է ունեցել 1915-ի ապրիլին։ Բայց, եթե նա հիշում է բյուզանդացիներին, ինչպես կարող է չիմանալ, որ այստեղ ապրել են հայեր, ովքեր տներ, դպրոցներ, վանքեր ու կամուրջներ են կառուցել։ Ասել նրան, որ 1915 թվականին քաղաքում և նրա շրջակայքում ապրում էին 220,000 հայեր, որոնք բոլորը 100-ից մեկի բացառությամբ սպանվեցին կամ իրենց տներում, կամ աքսորի ճանապարհին։ Իսկ հիշատակները միթե չգիտե, որ հենց այս պահին էլ էր զրումում ապրում է 100-120 հայ ընտանիք։ Ապրում են նաև քրդեր, այդ հո գիտե, բայց ասում է միայն թուրքեր։ Ամբողջ սրտով այսօրվա Թուրքիայի իմ հասակակիցներին կուզենայի նայել անկեն, հանգիստ, եթե միայն իրենք արդար վերաբերվեին իրենց պատմությանը։ Ի վերջո, պատմությունը դպրոցական գրատախտակ չէ, որի վրա կարելի է գրել ամեն ինչ և որի վրայից կարելի է ջնջել ամեն ինչ։ Բայց գուցե և գրատախտակ է։ Հասնում ենք երզնկա։ Մտածում եմ, գուցե այս կայարանից 200-300 մետր այն կողմ ապրել և ստեղծագործել է Կոստանդին երզնկացին։ Մարդ, որը գրել է մարդու, վեհության, սիրո մասին, այս հողի վրա։ Ես իջնում եմ կարամատույց, նայում եմ տներին, փողոցներին, հողին։
Իմ շուրջ նաղմունք է, վայնասում, իրարանցում, հազում են թքում, վազում, հաց, պատիվ, ջուր, թերթ վաճառում, դեմքերին կիրք է, թմբիր, դատարկություն։ Կամ գուցե ինձ է այդպես թվում, որովհետև ես չեմ կարողանում նրանց նայել այնպես, ինչպես կնայեի մոլորակի մյուս մարդկանց, որովհետև զգում եմ, կայարանի այս խուժան ընդունակ է ամեն ինչի։ Մի սուլոցով նրանք կարող են թալանել մեր վագոնը և բռնաբարել որևէ կնոջ։ Մեր գնացքն անընդհատ սողում է մութ թունելների միջով։ Հանկարծ ինձ սրանց պատմությունն էլ թվում է գնացք, որն անընդհատ սողում է թունելների ու մութի միջով։ Միայն այն տարբերությամբ, որ մեր գնացքը ի վերջո դուրս է գալիս լույսի ու մաքրության մեջ, իսկ սրանց պատմությունը հիշում եմ Թուրքիայի սահմանի վրա գրած Աթաթուրքի խոսքերը. Զինվոր, դու այստեղ պաշտպանում ես քո երկրի հողն ու պատիվը։ Հողը, հողը, պատիվը։ Ես հիշում եմ այս հողի համար թափած մեր արյունը։